Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հիմա եկեք չքննարկենք Նիկոլին, ինքը իր ծրագիրը տանում է առաջ, եկեք քննարկենք ինչ է անում հակա Նիկոլ ճամբարը այս աղետը կասեցնելու համար։ Ցավոք սրտի, բացի ապագա խորհրդարանում մի քանի մանդատ պրճոկելուց, ես այլ օրակարգ դեռևս չեմ տեսնում։ Հուսանք իմ տեսողության հետ խնդիր կա եւ վաղը կամ մյուս օրը այդ օրակարգը մենք կտեսնենք։ Տիկին Զոհրաբյան, չնայած քաղաքական գործիչները, քաղաքացիները պնդում են, որ Հայաստանում կան արդեն մի քանի քաղբանտարկյալներ, արդարադատության նախարարը ասում է, որ մենք քաղբանտարկյալներ չունենք։ Արդարադատության նախարարը ստում է, որովհետև նույն Եվրոպական ժողովրդական կուսակցությունը, Եվրոպայի ամենամեծ վերազգային կուսակցությունը արձանագրել է, որ Հայաստանում կան քաղաքական բանտարկյալներ, նույնիսկ Նիկոլին սատարող միջազգային կառույցները արձանագրել են, որ Հայաստանում դատական համակարգը կախյալ է, արձանագրել են, որ քաղաքական իշխանությունը ուղղակի ազդեցություն ունի դատական համակարգի վրա, բայց նորից եմ կրկնում, քանի որ այս իշխանությունը ամենակատարյալ գործիքն է արտաքին խաղացողների ձեռքին աշխարհաքաղաքական իրենց խնդիրները լուծելու համար, ես ամփոփեմ ելույթս նրանով, ինչ Բրյուսելում ինձ ասեց Եվրոպական միության բարձրաստիճան մի պաշտոնյա, եթե անգամ ուղիղ եթերում Նիկոլը քեզ ուտի, մենք դա չենք, ինձ ուտի, մենք դա չենք դատապարտելու, մենք ասելու ենք, որ Նիկոլը դա արել է Հայաստանում ժողովրդավարությունը պաշտպանելու եւ փրկելու համար, որտեւ Նիկոլը մեզ պետք է, դեռ պետք է։